Յուտենական պետություն են ստիպում մտնել։ Այս սրիկաները այնքան են մեզ խաբել, որ ես արդեն այդ պահին վստահ էի, որ ինչ-որ մի բան են չի, Արմեն Գրիգորյանի ասացի մեջ։ Երբ որ հաջորդ օրը մյուս առարկան դեղավոր գնաց անվտանգության Պետրոսի Ելիհանայինում եթերի, կներեք, ես սկսեց սվաղել նախորդ առարկայի արտաթորանքը, արդեն պարզ էր դառնում, որ ребята заигрались. Կնական հայտ է, որ դա գոյություն չունեցող, ամենայն դեպս այս պահին, քաղաքական մանիպուլատիվ սյուժե էր, որ իրանք բեմ էին նետում մի բանի համար, որպեսզի դիրքավորվեն որպես անկախականներ. Հայաստանի սուվերենության համար ամեն ոչ մի մարմնի մաս չխնայող տղեր. Հիմա եկեք հասկանանք ինչ է դա նշանակում. Տեսականորեն, ցանկացած վեր պետական կառույց մտնելիս, դու զիջում ես ինչ-որ սուվերենության մի մաս, դու ֆունկցիա ես վերա լիազորում, հա, այդպես է ամբողջ աշխարհում, այդպես է ՆԱՏՕ մտնելիս, Եվրոմիություն մտնելիս, Մաքսային միություն, ԵԱՏՄ մտնելիս, Շենգեն մտնելիս, այդպես է, դու ինչ-որ մի ֆունկցիա, քո ինքնիշխանությունից տալիս ես ուրիշին, բոլորը դա տալիս են, սա տեսական մասն է, Ֆրանսիան, որ ՆԱՏՕ և ԵՄ-ը անդամ է, օրինակ բան չի, ինքնիշխան չի, դա Էստոնիան ինքնիշխան չի, այնքանով որքանով կարող են լինել վերապատվիրակելով լիազորությունները։ Ես փորփրեցի ինչ նշանակում յութենական պետություն այսօր։ Յութենական պետություն այսօր նշանակում է վերջի իրավական ակտերը, չգիտեմ ով անայել ձեզանից, եթե ժամանակ չեք ունեցել, ես ձեզ ինքս պատմեմ։ Անցյալ տարի Պուտինի և Լուկաշենկոյի կողմից հաստատված 28 ճանապարհային քարտեզներն են, որոնք հիմնականում վերաբերում են տնտեսական, ֆինանսական և այլ ոլորտային համագործակցություններին։ Այսօր միութենական պետության նոր փաստաթղթերի մեջ չկա քաղաքական վերպետական փաստաթուղթ, չկա, չկա։ Բելարուս, Ռուսաստան անցյալ տարի հավաքվել են, չեն համաձայնեցրել վերպետական քաղաքական փաստաթուղթ։ Այս ուզում եմ ֆիքսել։ Ինչ վերաբերում է տեսական հնարավորությանը, ցանկացած վերպետական կառույց չի ուզում պրոբլեմատիկ անդամ ունենալ։ Ոչ մի վերպետական կառույց չի ուզում պրոբլեմատիկ երկիր վերցնել։ Օրինակ, ՆԱՏՕ մտնելու համար դու պետք է բավարարես պայմաններին, որ չունենաս տարածքային վեճեր քո հարևանների հետ։ Դրա համար Ուկրաինան անգամ, Վրաստան առավել եւս ՆԱՏՕ-ի անդամության պրոցեսը չեն ավարտել։ Կնի։ Չեն ուզում պրոբլեմատիկ երկիր վերցնեն։ Շենգեն, Շենգեն զոնայում Բուլղարիային նորից չվերցրեցին, որովհետև գտան, որ Բուլղարիան պրոբլեմատիկ է, չվերցրեցին Բուլղարիային։ Եվրոմիություն, Եվրոմիության հերթի մեջ Ալբանիայից սկսած Բոսնիայը վերջացած մարդիկ կան, չեն վերցնում։ Պրոբլեմները միջև չլուծեք, չեն վերցնում։ Ոչ մի վերպետական կառույց պրոբլեմներով երկիր չի ուզում վերցնել։ Հիմա հարց. Ձեր ճանաչած եվրասիական, եվրոպա-ասիա տարածքի երկրներից ամենապրոբլեմատիկը այսօր ո՞րն է։ Ավաղ Հայաստանի Հանրապետությունը։ Ու մենք այդպես պրոբլեմներով կարծում ենք, որ մեզ ինչ-որ մեկը հիմա ուզելու է վերցնի վերպետական կառույց։ Այդ սախի են բացատրում, որպեսզի տրամաբանական կապը հասկանաք նաև իրենց ստերի առնչությամբ։